Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովն այսօր բացասական եզրակացություն տվեց ոստիկանության և ԱԱՀ ղեկավարների պաշտոնները քաղաքական դարձնելու Լուսավոր Հայաստան խմբակցության առաջարկին։ Պետաիրավական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը հայտարարեց, թե իրենք կողմ են ընդդիմադիր խմբակցության առաջարկի սկզբունքներին, բայց օրինագիծն այս տեսքով հնարավոր չէ ընդունել։ Ըստ Վարդանյանի, նախագիծ օրենքի ուշ ստանալուց հետո իրավապահ համակարգում կարող է խնդիրներ առաջացնել, խարխլել լայն։ Վարդանյանը համոզված է, միայն սահմանադրական փոփոխություններով է հնարավոր իրականացնել առաջարկը։ Վարչապետի առաջարկությամբ ոստիկանապետին, ինչպես նախատեսված օրենքով եւ ազգային համատեղության ծառայության տնօրենին նշանակում է նախագահը։ Եթե մենք նշանակում է նախագահը այն պարզ պատճառով, որ այդ պաշտոնատար անձին կստեյության զինվորական ծառայողներ են եւ դրա հիման վրա նախագահ ունի լիազորություն։ Եթե մենք ըստեյության վերածում ենք այս զինվորական լինելու չափանիշը, ապա նախագահ սահմանության առումով չի կարողանում նման նշանակումներ կատարել, որտեղ նման իրավասություն չունի։ Լուսավոր Հայաստանն առաջարկում է փոխել գործող կարգը, որով ԱԱՀ տնօրենի ու ոստիկանապետի թեկնածուները պարտադիր պետք է իրավապահ համակարգում աշխատանքի տարիների փորձ ունենան եւ այդ պաշտոնների հավակնորդների համար դնել նույն այն պայմանները, ինչ պատգամավորի թեկնածուի համար։ Հոկտեմբերի վերջին փոխադարձ պայմանավորվածությամբ ընդդիմադիրներն ու իշխանական պատգամավորները երկրորդ ընթերցմամբ դեմ էին քվեարկել այս օրինագծին, որպեսզի կարողանան վերադառնալ առաջին ընթերցումից հետո առաջարկների ներկայացման փուլ։ ԱԱՀ տնօրենի եւ ոստիկանապետի հետ կապված սահմանադրական փոփոխությունների նախագիծ կբերենք, որը միտված կլինի կառավարության կառուցվածք վերադարձնելու, խորհրդարանին ավելի հաշվետու դարձնելու եւ այս մարմիններում բարեփոխումներ իրականացնելու եւ մարմինները առողջացնելու համար։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը նաեւ առաջարկել էր խորհրդանական խմբակցություններին հնարավորություն տալ ԱԺ հրավիրել կառավարությանն ու վարչապետին ենթակա կառույցների ղեկավարներին, մասնավորապես ԱԱՀ տնօրենին ու ոստիկանապետին, հարց ու պատասխանի համար։ Այժմ խորհրդան են հրավիրվում միայն կառավարության անդամները։ Մարուկյանը պարզաբանեց, այս առաջարկն իրեն կարել են, քանի որ իշխող խմբակցությունից առաջարկ էր եղել նաեւ ոստիկանության և ԱԱՀ ղեկավարների տեղակալների պաշտոնները քաղաքական դարձնել։ Պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ իշխող Իմ Քայլը խմբակցությունից Վլադիմիր Վարդանյանը ընդդիմադիր խմբակցության այս առաջարկն անընդունելի է համարում։ Ես ողջունում եմ այն պրակտիկան, որը ձևավորվել է Հայաստանի Հանրապետությունում, երբ պետական մարմինը ընդունում է խմբակցության, ցանկացած խմբակցության հրավերը և մասնակցում է քննարկումներին։ Բայց այս հարցը դարձնել պարտականություն տվյալ մարմինների համար և նախատեսել դա սահմանադրական մակարդակի օրենքի շրջանակներում, իմ կարծիքով սխալ է։ Լուսավոր Հայաստանի այս առաջարկը մերժվեց, քանի որ իշխանությունները չեն ուզում վերահսկելի լինել, լրագրողների հետ զրույցում հայտարարեց խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Մտավախություն կա, որ խորհրդանին չտրվի շատ դծակներ։ Ես իմ արձանագրումը սա է, որ խորհրդանական երկիր հայտարարվածը բովանդակային իմաստով կյանքի չի կոչվում։ Շարունակում է մնալ վարչապետական երկիր, որտեղ խորհրդարանը ունի շատ ցածր դերակատարում և ըստ էության գործադիր իշխանությունը շարունակում է մնալ դոմինանտ իշխանություն։